Հետո մենք խոնարհում ենք բոլոր զոհված ծառայողների առաջ։ Իրոք խոնարհում ենք, բայց ովքեր էլ որ մնացել են, խնդրում ենք մի արեք այնպես, որ իսկ մարդ վերադառնան իրենց ընտանիքներ։ Ես չեմ ուզում, որ բանակ հաստատողությունը այս ձեր երեխաների մեջ մի այլ արդեն ուրիշ ձևի տպավորություն։ Արդեն այս ամեն ինչը նրանց ամեն անգամ են հիմա, որ խաղաղ պայմաններում են, հանգիստ չեն կարողանում քնել, որովհետև են ստրեսը, հեն ապրումները, որ ունեցել են, ամեն վարկյան սպասում են, որ հիմա վերևից կկրակեն հիմա։ Դու չէ՞ պատկերացնում նրանց հոգեկանալ։ Ես հեռախոսով խոսում եմ իմ տղայի հետ, արդեն նրա խոսալուց նա ձայնի ես գիտեմ նրա ապրումները, ինչ վիճակի մեջ է երեխան, ու մենակ ինքը չէ, բոլորը։ Մենք խնդրում ենք և պահանջում ենք մարդկային վերաբերմունք մեր զինվորների համբերմ, ուղակի մարդկային վերաբերմունք, որ մյուսները չի հիաստապեն բանակ հաստացողությունց, հետ կան։ Haydi hadi. Ինչ ասեմ, խոնարհվում եմ այս ժողովրդին, որ որ մերել են, բայց կենդանի են մեզ համար, այն ծնողների առջև, որոնք հերոս տղաներ են տվել պետությանը, բայց ոչ մեկը չի մտածում առողջ ժողովրդի մասին, չի մտածում, որ դերեն առողջանան, դերեն առողջանան նորից վերադառնան ծառայության։ Խնդրում եմ, շատ եմ խնդրում կառավարությանը, որպեսզի շուտափույթ լուծում, լուծում գտնեն, որպեսզի այս մեր ձինվորների, մի փոքր ձինվորները առողջանան, որ նորից ծառայեն հայրենիքին, նորից պաշտպանեն մեր սահմանները, որ ճանապարհի մի կողմը թուրքն է, մի կողմը հայն է, հայ ձինվորները, նրանց կյանքի վտանգ են սպասում, թեկուզ խաղապահ ձինվորներ ունեն, բայց էլի համոզված եք, որ կարող է ինչ-որ մի ասպասելի հրացանի զինը գտնի իրացը, խնդրում եմ, շատ եմ խնդրում, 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 շատ եմ խնդ